Upro mashtaburi saprotesto artsia mimdinareobs Ukrainis dedakhalakshi oppozitsiuri partiebis mier organizebul artsiaze Yulia Timoshenkos mhardasaqerat Kievis tsentrshi uamravi adamiani sheidriba. Momitindiebi qopili premier-ministris gatavisuplebas itkhoven. Demonstratsiaze Timoshenkos talishulma erts premieris mier tsikheshi dazerili mimartva zaititkha. Julia Timoshenkos mhardasaqerat Kievis tsentrshi 1000-ze meti adamiani sheikriba. Aktsiis monatsileebi ekspremieris gatavisuplebas itkhoven. Shekrebilebs Timoshenkos kalishulma tsikheshi dazerili ekspremieris mimartva gaatsno. Մեկ է ծուխրի դա ուդի դես պատիվս գամոխատավ իմ ոպոզիցի ուրի պարտի էպիս մի մարդ ռոմլովմեց կեղնիս մոմավուլիստույս ամբիցի է բիգուարձ է կատատես։ Չոշեք ուզիլ է գայրթիան է բա իմը պիստին աղմդակ Տիմոշենկոս մխարդաճերի ակցի ոպոսիցի ուրի պարտի էպիս օրգանիզեպիտ մոյցղո։ Ոպոսիցիոն իրթանացելի միջնևս, ռոմ Տիմոշենկով Վիկտոր Յանուկովիչիս պիրատի պատի մարիա։ Թավրոբան, չյենի լիդերիս ծամեբա դայիցղո, Յուլիա Սաշին լած ծեմես, ամիշեմ դեք իսոց սիտգեշիմ շիլով դարատամ սոպլիոս խուրադգելա մի էպքրո, տղվադասատույս է չյենևի նատուր աղտեպա դվես Ուկրայինաշի։ Թավրոբա սուրդարում, Յուլիա գայետ է խամագրան վերշեզ Եվրոկավշիր սատա շերթե բուշտատ էպշի Յուլիա Տիմոշենկոս պատիմրովիս ուկան պոլիտիկոր մոտիվ եմ սխետավեն։ Եկսպրեմիերիս տապատիմրևիս գամո Ուկրայինա էվրո որիատս թորմետիս չաչլի սարդխիսին աշեցիտկա։ Հարկովի